Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, սիրով ողջունում եմ ձեզ Հորիզոն հեռուստաընկերության Կանթեղ հեռուստաժամի Անդրանիկ եթերում։ Ես ցանկանում եմ, որ Կանթեղը լուսավորչի Կանթեղի նման լույս սփռի բոլորիդ հոգիներում և սրտերում։ Ես ձեզ պետք է ներկայացնեմ մեր հայ ազգային մշակույթի գոհարները, Եվ այն ինձ թվում է մեծ ուրախություն եւ երջանկություն գբերի բոլորի օջախներում։ Հարգելիներս, Կանթեղ հեռուստաժամի ընթացքում ձեզ ես պետք է ներկայացնեմ մեր ազգագրական, ժողովրդական, կուսանական երգարվեստի, մեր հին ակունքները, մեր զուլալ մաքրամաքուր երգերաշտությունը։ Ինչպես նաեւ կլուսաբանենք մեր անվանի կոմպոզիտորների ստեղծագործություններից Եվ նրանց կյանքի դրվագներից հատվածներ կլինեն իրենց կյանքի դրվագներից, ինչպես նաև գտիտենք կատարումներ նրանց իսկ ստեղծագործություններից։ Ինձ թվում է մեծ խանդավառությամբ է ընդունվելու Կանթեղ հեռուստաժամը, որովհետև Կանթեղ հեռուստաժամի ընթացքում պետք է լինեն տարբեր մշակույթի ոճեր, երկարվեստ, պարարվեստ, նկարչական արվեստ եւ շատ ուրիշ ժանրեր մեր ազգային մշակույթի հետ կապված։ Հիմա սիրելի հայրենակիցներ, մենք գովազդ ունենք մեր եթերում, որից հետո ունենք արդեն մեր հյուրը, մեր առաջին հյուրը, մի շատ լավ անձնավորություն, որին ես կներկայացնեմ։ Գովազդից հետո կվերադառնանք տաղավար։ Այսպես վերադարձանք մենք արդեն տաղավար, իմ սիրելի հայրենակիցներ, իմ առաջին Անդրանիկ հյուրը այս հաղորդաշարի, իմ շատ լավ բարեկամ, մեր պարարվեստի մեծ գիտակ, ես չեմ սխալվում այս բառը ասելուց, Կիլիկիա Արտ Ստուդիայի գեղարվեստական ղեկավար Գագիկ Սարգսյանն է։ Բարի երեկո, հարգելի Գագիկ։ Բարի երեկո։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Դրամատուրգիան այնքան լավ է, որ երևի ամենակարևոր բանը, որ պետք է ես ասեմ, որ առաջի անգամ գտնվելով այս հաղորդաշարում, ես Կանթեղ հաղորդաշարը, որ մանավանդ դու ես արդեն ստեղծել ես հաղորդումը, գիտակ երաժշտական արվեստից և պարարվեստից էլ գիտակ, գաղափար ունեի ես, և դրա համար ես ցանկանում եմ կանաչ եթեր, կապուտ եթեր, ինչպես ասում են, եւ այս հաղորդումը թող շատ երկար տևի, որտեղ սա շատ կարևոր է մեր համայնքի համար, որպեսզի ճիշտ երաժշտություն լսելը, ճիշտ պարարվեստի հետ ծանոթանալը, ամեն ինչը պետք է լինի ճիշտ։ Ճիշտ է, աշխատում եք այդ ուղղությամբ, շնորհակալ եմ հարգելի Գագիկ, նաեւ շնորհավորանքին հիմա ես միանամ, Նաև նաևում շնորհավորանք ուղեմ քեզ, որտև մոտ օրերս հունվարի 30-ին մի մեծ տոնախմբություն կա քաղաքում, մի մեծ տոնախմբություն կա ձեր հոգիներում, և մի մեծ, շատ մեծ տոնախմբություն կա մեր փոքրիկ մատաղ սերնդի հոգիներում, որովհետև հունվարի 30-ին երեկոյան 6:30-ին Գլենդելի Ստարս թատրոնում կայանալու է Կիլիկիա Արտ Ստուդիայի ստեղծման 10 տարին։ Ես իմ խորին երախտագիտություն եմ հայտնում ձեզ, ձեր ընտանիքին, որ այսօր կարողանում եք մեր փոքրիկներին, մեր մատաղ սերնդի ներկայացուցիչներին ոգևորել, հոգիներում մտցնել մեր ազգային երաժշտությունը, ազգային պարարվեստը, ինչպես ինչու՞ չէ նաև ազգային երգարվեստը։ Եվ ես արդեն տեսել եմ ձեր երգչախմբին,
արդեն այնքան երկչախում, երկչախում երեխաներին, պարախմբին, մայիս 22-ին, անցած տարի, իմ մենահամերգը, որ տեղի ունեցա, Գլենդելի Պրեսբիտերյան Չրչում, որ դուք էիք պատրաստել մի քանի շատ, շատ լավ պարային համարներ, իմ երկեցողության տակ պարեցին, բրավո ձեզ, բրավո ձեր երեխաներին, ես տեսա իրոք շատ բարձր մակարդակի պարարվեստ եք ներկայացնում այսօր և երեխաներին ուղղորդում եք դեպի մեր ազգային մշակույթը, դրա համար շնորհավոր և շնորհակալություն։ Ինչ կասեք այդ օրվա մասին, հունվարի 30-ին, ինչ ծրագիր է լինելու, ովքեր են լինելու, շատ հետաքրքիր է, կնակամ սկզբից ստեղց, գիտեմ դուք շատ անուն հանած, այսպես ասած, պարախումբ է, Կիլիկիա արտիստը, բոլորն են ճանաչում, բայց կարող է լինեն հիմա մեր հայրենակիցներից, որոնք առաջի անգամ տեսած կամ լսած են, խնդրում եմ փոքր պատմեք, երբ է ստեղծվել և ինչ ձևով համեցեք։ Կիլիկիա պարախումը ստեղծվել է 2000 թվականին մանկապարտեզում, և այդ երեխաները, փոքր երեխան, 2-3 տարեկան երեխաները մեծացրեցինք, այսօր 10 տարի անցել, և բավականին հաջողությունների հասանք, պատկերացրեք։ Համայնքում մենք լավ համերգների ենք մասնակցում, ասենք մեր համայնքը շատ տեղյակ է Սասնա երկիր, մեծ խորագրով այդ համերգը, որ 2 անգամ տեղի է ունեցել, շատ մեծ համերգ է, Քինգ-Քալչը Պրոդաքշնի Գորներսյանի շնորհիվ, նաև կարող եմ ասել Armenian Golden Star Award-ը, ոսկե ոստամրցանակաբաշխությունը, որ տեղի ունենում, էլ մեր Գորի շնորհիվ։ Այո, ես ողջունում եմ և իմ բարևները, իմ հարգելի Գորի։ Եվ այդ համերգներին մենք մասնակցում ենք, օգնում ենք, համայնքում լինում են փառատոններ, հոմի փառատոնի, որ լինում է ամեն մայիս ամսին, մենք մեծ սիրով մասնակցում ենք, մինչև անգամ այլ ազգերի հետ, ռուսական փառատոններ են գնում, ներկայացնում ենք հայ պարարվեստը ռուսներին և այլ ազգերին, գնում ենք մրցույթների և տարբեր բաներ։ Այո, այո, ես նկատեցի այստեղ նաև կար, որ ձեր կենսագրականում, որ դուք 24 տարեկան դեռ երիտասարդ արդեն ունեիք ձեր խումբը, որի գեղարվեստական ղեկավարն էիք, Ուրարտու Ուրարտու ժողովրդական կոլեկտիվ է, այսպես ասեմ, ես ուղղակի ես ներկայացրեցի ինձ այստեղ, Հայաստանում ես ինքս ունեցել եմ բարի անսամբլ էինք ասում խումբը, որը ստեղծեցի Նորքի զանգվածը բոլորը լավ հիշում են, ովքեր երկրպարին, Նորքի մասիվը, 5-րդ մասիվում կար կոշիկի գործարան, մասիս արտադրական միավորման, 6-րդ կոշիկի գործարանի պարի անսամբլներ, որը ստեղծեցի շատ երիտասարդ հասակում, և այդ պարի անսամբլը շատ կարճ ժամանակամիջոցում բավականին հաջողությունների հասավ, և այդ ժամանակ շատ կչեն էին, ասենք, որ ժողովրդականի կոչում են, տալի խմբի։ Խմբի, տեղյակ եմ ես։ Ժողովրդականի կոչում ստացավ խումբը, ժողովրդական կոլեկտիվի, և բավականի շատ ամերգներ, փառատոներ մասնակցեցինք Հայաստանի։ Այապեք այդ ժողովրդական կոլեկտիվ կոչումը, ես ասեմ, Էջմիածնում 88 թվականին առաջին անգամ Կոմիտասի անվան մշակույթի պալատում բացվեց Մուշ հնագուն երգի ազգագրական երգիպարի անսամբլը, որի գեղարվեստական ղեկավարը Արծրուն Գևորգյանն էր, Ազատ Ղարիբյանի հետ աշխատած իր աշակերտներից Ազատ Ղարիբյանի, և մենք էլ արդեն 5-6-րդ տարվա մեջ նախարարությունը մեզ ժողովրդական կոլեկտիվի պատվավոր կոչում շնորեց Մուշին, ամբողջ խորհրդային սովետական միության քաղաքներով փառատոնների ենք մասնակցել, երկի պարի անսար, և մեծ հաջողություններ ենք ունեցել։ Այն սովետական միության ժամանակ երիտասարդներին մի քիչ դժվարությամբ են ճանապարհ տալիս, որտեղ պետք է ապացուցես, իշխապես դու լավն ես, ու շատ մեծ աշխատանք կատարվեց այդ ժամանակաշրջանում, և մենք բանի հասանք, որ մեզ արդեն թույլ տվեցին, որպեսզի մենք գնանք արտասահմանյան շրջագայությունների։ Տա աստված ձեր ասած արտասահմանյան շրջագայությունը նաև այս տարիների ընթացքում, որ արդեն 10 տարի դուք ղեկավարում եք Կիլիկիա Արտ Ստուդիոն, տա աստված էստեղից արդեն այնքան լավ լինի, շրջագայեք մայր Հայաստան, մեր մայր հայրենիք, և բոլոր մեր սփյուռքահայ գաղթօջախները աշխարհի,
ես հրավեր ունեի այս տարի մեկած մշակութին մասնակցելու համար, ուղղակի այս տարի, ինչպես ասեմ, հարմար չեղա, որտեղ շատ զբաղված էինք, համերգներ ունեինք բավականին, շատ խիտ էր մեր ծրագիրը, ժամանակը չէր բավականացնի, որպեսզի պատրաստվես. Եթե հայրենիք ես գնում, այնտեղ կան լավ մասնագետներ, լավ ընկերներ ունեմ, մեր հին վարպետներից էլ կան բավականին լավ ընկերներ, պետք է գնահատենք ու աշխատանքը. Որում ես պետք է այնպես լավ պատրաստ լինես, որպեսի ոչ մի բանով մեր երեխաները չեն զիջում Հայաստանում։ Այո, այո, ես եկել եմ և տեսել եմ, և նորից շարունակենք հունվարի 30-ին, իմ սիրելի հայրենակիցներ, սիրով հրավիրում եմ այդ գեղեցիկ երեկոյին, որովհետև շատ գեղեցիկ երեկո է սպասվում այդ օրը, իրոք ազգային ժողովրդական երգի պարի տոնախմբություն կլինի, և կարծեմ, հարգելի Գագիկ, բազմաժանր է ձեր խումբը, խնդրում եմ, ինչ բարեր է իրենք։ Նայեք, մեր ժան, դա բազմաժանր է մեր պարային ծրագիրը, քանի որ ես ինքս մեր բարի խումբը աշխատել է տարբեր երգիչների հետ, ժանրերի տարբերությունով, և ազգագրություն, և էստրադա։ Եվ դրա համար մեզ մոտ ամեն ինչ երեխաները սիրում են, և ազգայինը մեր։ Ներսիկ Իսպիրյանի հետ ենք մասնակցել համերգների, ազգագրությունը, որը միշտ պրոպագանդել է մեր սիրելի Ներսիկը, այս մեր համերգին իհարկե ներկա է լինելու։ Ժողովրդական երգը, իհարկե դուք ներկա եք լինելու։ Շնորհակալ եմ, ես պատրաստ եմ, ես իմ երգով, մի քանի երգով ողջունեմ այդ երեկոն սիրով։ Եվ հիմա խոսքը գնաց արդեն երեխաների, հիմա Հայաստանցի հյուրեր ունենք։ Այո, շատ ուրախ եմ, և տեսակ սիրելի հայրենակիցներ, ինչ մեծ սխանդավառություն է սպասվելու դահլիճում, սիրով համեցեք, և այժմ դիտենք մի հատված մեր Կիլիկի արտ ստուդիայի երեխաների կատարմամբ, մի գեղեցիկ երգի հետ կապված մի լավ պար բեմադրությունը մեր շատ Հովանեսյանի, այո, Գարեգ Հովանեսյանի շատ սիրելի երգչուհին է, դիտենք պարը։ Yeah.
Bravo, bravo, mers. Poctiknerim, bravo, zez, bravo. Hiliki Art Studio-ին. Եվ այսպես Արգելի Գագիկ, նայեցինք շատ գեղեցիկ բեմադրություններ, գեղեցիկ արված ամեն ինչ. Եվ մինչև անցնելը մեր մյուս նյութին, մի փոքր ընդմիջենք գովազդով, նորից վերադառնանք, արդեն խոսենք բուն թեմայից համերգի. Մեծ սիրո. Արգելի Գագիկ, ուրեմն վերադառնանք հունվարի 30-ին. Ինչ է սպասում այդ օրը, գիտեմ, արդեն պարզ է, Կիլիկիա Art Studio-ն 10 տարեկան է, արդեն ամեն ինչ ասված է այդ խորագրի տակ. Նայեք, ինչ հյուրերին մտածված է, այն, եթե ես հյուրերին բոլորին կանչեի, ում հետ, որ ես աշխատել եմ, Գևորգ ջան, համայնքի բոլոր երկիշների հետ, համարը բոլորի հետ աշխատել եմ, ուրեմն այդ համերգը պետք է տևեր մինչև առավոտ։ Ուղղակի այս համերգին ես հրավիրել եմ Ներսիկ Իսպիրյանին, ձեզ, Գևորգ ջան, երգչուհի ունենք Դիանա Սերմանուկյանը, Նարեն, լավ երգչուհի, երտասարդ երգչուհիներ են, երկուսներ, Հայաստանից գալիս է այստեղ Դավիթ Մինասյանը, մեր համայնքը արդեն ծանոթ է Դավիթ Մինասյանին, և Սերգեյ Գրիգորյանը, ոճերը բազմաժանր են ստացում իմ համերգին, ու բոլոր ոճի սիրահարները, ով սիրում է էստրադա, ով սիրում է ժողովրդական երգը, ով սիրում է ազգագրությունը, ամեն ինչ համանված է լինելու, համերգը անցնելու է շատ հետաքրքիր, և կա ասմունք, ամեն ինչ է լինում, ես ինձ չեմ պատկերացնում, ամեն ինչ մտածված է, որպեսի հանդիսատեսը ուղղակի չձանձրանա մեր համերգին. Ես այդ ձև եմ մտածել, ինձ թվում է պետք է հաջող ստացվի, քանի որ ունենք մեծ լավ վարպետներ, որոնք կօգնեն մեզ, երեխաներին ոգևորվում են, երբ որ տեսնում են վարպետների հետ են իրանք աշխատում, դե իրանց համար աշխատանք է ինչ-որ մի տեղ, որ հանդիսատեսը հաճույք ստանա։ Գիտեք, մի հարց եմ ուզում տալ, ձեր տարած այս 10 տարիների, ես ուզում եմ ասել ոչ թե գործունեություն, այլ հաղթարշավը, իրոք սա հաղթարշավ է, որ 100-ից ավելի երեխաներին դուք կտրում եք փողոցից, կտրում եք ուրիշ այլ զբաղմունքներից, և գիտեմ ինչքան դժվար է դա երեխայի հոգում սրտում սերմացնել մեր ազգային պարարվեստը կամ ազգային երգարվեստը։ Իրոք հայսը հայրենասիրական աշխատանք է, որ դուք կատարում եք ազգահպահպան աշխատանք։ Ինչ կասեք դուք ձեր տարած աշխատանքի մասին, ինչ կասեք դուք։ Ես արդեն 30 տարի է դասավանդում եմ պարարվեստ, Հայաստանից սկսած, երբ որ եկա Ամերիկա, արդեն նայելով իմ շրջապատը, իմ աշխատանքն է ուզում, որը ինձ հոգեհարազատ էր, մի առժամանակ դադար եղավ, բայց չկարողացա, և ոնց ասեմ, ոնց որ ինձ էլի բերեց նույն իմ աշխատանքին, ունեցել շատ աշակերտներ, և Հայաստանում, և այստեղ, այստեղ Հայաստանը, ինչպես ասեմ, պրոբլեմ չկար, հայրենիքում ենք, բայց Միացյալ Նահանգներում պրոբլեմներն այն են, որ երեխան հայեցի դասիրական, հայկական հոգեբանություն, պետք այստեղի ծնված երեխան չի տեսել Հայաստանը, նա չէ պատկերացնում Հայաստանն ինչ է, դեպուս հայերեն խոսալը, իրա հոգին պետք է արդեն այնպես դասերակից, որ ինքը հայ մեծանա, և փառք Աստծո, այս նոր քիչ առաջ դուք տեսաք են փոքրիկները, երբ որ պարում էին ազգագրություն, Սասնա աղջիկ, չեն էլ պատկերացնում Սասնա աղջիկ նովա, բայց այն հաճույքը, որ իրանք հաճույք են ստանում արդեն հայ երկից, և ուզում են իրանք ցույց տան, դա արդեն իրանց մեջ արյան մեջ սկսում է աշխատել ազգայինը, և գիտեմ, որ վաղ իրանք մեծացան լավ հայեր են դառնալու, և այդ արծում ենք, օգնում ենք, պարավեստ են ոչ միան օգնում է պարել սովորացնել, մենք պատմում ենք հայոց պատմություն երեխաներին, դա սիրակում ենք, որ իրանք իմանան հայոց թագավորներից բռնած, ամեն ինչ պատմում եմ, պատկերացրեք։ Պիջեմ ձեր խոսքը, որ ասացիք պատմում եմ, երգչախմբի փորձի ժամանակ, հիմա որ ես աշխատում եմ նորաստեղծ արդեն տարոն մանկական աշուղական երգչախմբի հետ, 5.5 տարեկան է Սինձիա անունով աղջիկը, ուրեմն Կովկասի քաջերն եմ սովորեցրել,
Եվ զարդիր լավ, ուրեմն, դե շատ դժվար է մեր ժողովրդական գուսանական երկարվեստարինը սիրական մարար 5.5 տարեկան երեխայի, ուրեմն գնում է տուն, մյուս փորձին գալիս է, ուրեմն մայրը պատմում է ինձ, որ ինչ է մայրի մեզ Կովկասի քաջեր, և պատմել է ամբողջ պատմությունը մեր ազգի, որ հայ զինվորները, հայ ամբողջ ազգը ոտքի կանգնած ոնց է պայքարել հանուն ազգի, հանուն մեր հայ ժողովրդի, հայուն մեր հայ աշխարի, և ում դեմ է կրվել և ոնց է հաղթել, և պատկերացրեք Գագիկ երկեց արդեն մեկ փորձ հետո մայրիկի պատմա ուրիշ ոչի մեջ արդեն գիտեր խրոխտությունը, ամբողջ էս կեցվածքը, ես ասում իմ ապշել էի և շատ ուրախացել էի այդ։ Ես իմա այս համերգին ունեմ այդպիսի միատ սուրպրայս, ոնց է ասում են, որ հանդիսատեսը պատմեք, հիմա անդրադառնանք մեր երկրորդ պարին, որից հետո կպատմեք, սիրով տեսնենք երկրորդ պարը, Կիլիկիա Արտ Ստուդիո, համեցեք։ Հայոց արցունքներից երբ չվեցիր, սիր, չեն գայլ Հայաստան, մահ է այնտեղ, եղեր, ավար, մեր երկնի պես ավեր բույնըդ անտեր թողիր ու չվեցիր, գնակը ուկ Հայոց արդից ծիր տարկանաչ պանդուղթներին, Հարձյուն առառատից, ջուր սևանապան դուղթներին, ականջիկ մեջ մեր երկ նուրախ, աչկերիկ մեջ մեր լույսը նոր, մի բուր հողթար, մահից պրկող, սուր մանանապան դուղթներին, գնա, շրդիր երկրե երկիր, ու երկ դարձիր, բարով դարնաս, Սպասի, գրում, ուստի կուգաս, չասի ու չլացի, բարով դարնաս, լուսին խոսի,
Bravo. Norici norocaluțin ais. Șat lav, hamare parain. Iev hargeli kagik, hargeli menger. Șat mets mets. Հաջողություններ եմ ցանկանում ձեզ հունվարի 30-ին։ Երեկոյան ժամը 6-ին ես էլ սիրով կգամ, կմասնակցեմ իմ երգով, որտեղ իմ երգի մի քանի երգերի հետ նաև երեխաներն են բարում, շատ գեղեցիկ պեպադրություններ են պատրաստված ձեր կողմից, Աստված ձեզ հետ լինի։ Իրոք մի խանդավառ, մի հիասքանչ երեկո լինի, որ այսքան չեմ կասկածում ես, որտեղ ձեր այս 10 տարիների աշխատանքը, կրտնաջան աշխատանքը հիմա արդեն ինձ թվում է հասել է այն կետին, որ պտուղները քաղում եք դուք, որտեղ 10 տարի կարելի է բերանով ասել 10 տարի, բայց այդ 10 տարիների մեջ ես գիտեմ ինչքան դժվարություններ, ինչքան չարչարանքներ, ինչքան շատ գիտեմ, ինձ մի անգամ մեր հանրապետության ժողովրդական արտիստ, ասմունքի մեծ վարպետ Վալոդի Աբաջան իմ համերգային երեկոյի ժամանակ ասեց, Գևորգ Չակմանյանը փշոտ քարքարոտ արվեստի ճանապարհը մանր-մանր անցնում է։ Իրոք շատ փշոտ ու քարքարոտ արվեստի ճանապարհը, ես բախտում եմ, որ դա չլինի ձեր պարագայում ու բոլոր արվեստագետների, լինի երգիչ, երաժիշտ, պարող, բոլորի լինի ազատ անամպ երկիր արվեստի մեջ։ Ամենալավն ու բարին ձեզ, վստահ եմ, որ մի երեկո ենք վայլելու, որ շատ անմոռաց պահեր է պարգևելու մեզ և ներկա գտնվող հանդիսատեսին, և մենք ունենք ընդամենը շատ կարճ ժամանակ, մեկ րոպե, խնդրում եմ ձեր խոսքը։ Ես իմ ցանկությունը այն է համայնքին, ովքեր ցանկանում են լինել այդ գեղեցիկ համերգին, հրավիրում եմ բոլորին, համեցեք մեզ մոտ, մեր համերգին, և բացի դա ես որպես առաջի հյուր ես հաղորդաշամի, ես շնորհավորում եմ, կարող եմ ասել կայացած հաղորդում եսա, շատ կարևոր, շատ բացառիկ իհարկե, այնքանով եմ ասում բացառիկ, որ քանի որ ես արդեն երկար տարի ապրում եմ այստեղ, շատ քիչ հաղորդումներ կան, որը վերաբերում է մաքուր ազգայինին և ճիշտ դասիրակչական աշխատանքը սա կատարվելու, և բոլորի կոշկան են, որպեսի այդ օրվա այսպիսի հաղորդումները միշտ նայեն, միշտ ուշադրության կենտրոնում դիմում։ Կաշխատենք մենք պահել բարձր։ Սա է ամենամեծ ցանկությունները ձեզ։ Նորից շնորհակալություն հրավերի համար, ցանկանում եմ ձեզ այդ օրը իրոք լինի ձեր օրը։ Բոլորիս, այսի համայնքի շնորհակալություն, շատ շնորհակալ եմ, և սիրելի հայրենակիցներ, այսքանով ավարտում ենք մեր առաջին եթերաժամը, կանթեղ մշակութային հեռուստաժամը, կհանդիպենք մյուս կիրակի, ստեսություն, բարի դնցես։